Գիտեք, ես ավելի շատ կփորձեմ մի քանի դրական ուղղություններ նշել, որոնք մենք կարողացանք հասնել. Առաջինը այն, որ ոչ միայն լրագրողները կամ դիտորդները, այլ այդ միասին նաև արդեն քաղաքական կուսակցությունները հասկացան, որ պետք է նաև իրենք պայքարեն, փաստագրական տեղեկություններ հավաքեն բոլոր խախտումների մասին։ Իմ համար իսկապես շատ հետաքրքիր էր այն զարգացումները, որ վերջի երկու ընտրություններում մենք տեսանք։ Առաջինը, շնորհակալություն ասելով Դանիել Յոնիսյանին, բացահայտելու փաստերով արդեն կրթական համակարգի դերակատարումը, և երկրորդը Երկրի Դաշինքի կողմից նաև ոստիկանական համակարգի դերակատարումը ընտրությունների մեջ փաստերով բացահայտել, այնինչ որ շատերս գիտեինք, հիմա արդեն կա փաստագրված։ Սա կհամարեմ ոնց ունակությունների, հմտությունների դրական զարգացում, որտեղ հուսով եմ, որ ապագայում նաև բոլոր այլ մնացած համակարգերը, որոնք նույնպես ծառայում են ընտրությունները ոչ ազնիվ արդար անցկացնելու, բացահայտում են փաստերով, իսկ փաստերից հետո հուսով ենք, որ այս բոլոր գործերը կգնան դատական համակարգ, մեղավորները պատժվեն, և քայլ առ քայլ այս ուղղությամբ կարողանանք հասկանանք, թե ինչ փոփոխություններ պետք է լինեն օրենսդրական դաշտում ընտրությունները ավելի միգուցե հենց ընտրական օրվա հետ կապված ճիշտ կամ ավելի կարգին կազմակերպելու։ Այն ինչ որ ունենք, ունենք, դա է մերը, բայց ես պետք է նաև մի դրական բան էլ փաստեմ։ Երևանի ավականում անդիմությունը կարողացավ, եթե չեմ սխալվում, մաթեմատիկորեն կարելի ասել եռապատկել, հա, իր ներկայությունը։ Եթե առաջ միայն բարև Երևանն էր, որը 7 հոգով պետք է վերցներ իր ստանձներ պայքարը Երևանի ավականում կայացած որոշումների վերահսկելու, դիտարկելու, պայքարելու, ապա այսօրվա դրությամբ մենք արդեն նորը, եթե բոլորն էլ մանդատները վերցնեն և գնան, ունենանք ավելի մեծ 19-ը թվով, հա, 19-ը, հա, 7-ը դարավ փաստորեն 19-ը մոտ եռապատկել, հա, տենց ասենք, այնպես որ եթե գնահատենք այն իմաստով ոնց է շատ ժամանակ մեր կառավարությունը ներկայացնում Հայաստանի հաջողությունների տոկոսային դրույքով, ապա 200%-ից ավել աճ ենք ունեցել ընդդիմության Երևանի ավականում, այդպես ասենք, որ նաև այդ դրական զարգացումը փորձենք արձանագրել։ Ինչին միտված կլինի, վստահ եմ, որ ավելի թեժ ավականու քննարկումներին, բացի թեժից վստահ եմ, որ ավելի նոր գաղափարներ կգան նաև նախաձեռնությունների տեսակետից, և դրա հետ միասին ավելի բուրըն կլինի պայքարը բոլոր այն խախտումների, որտեղ շատ ժամանակ ուղղակի մեծամասնությունը թույլ էր տալիս իրեն առանց քննարկումների հարցերը, առանց որևէ, այն միազնիա չասենք անձի իմաստով, բայց մի ոնց օջախ կամ մեկ կուսակցության իմաստով որոշումները անցկացնելու և օգտագործելու, ասելու, որ դե գիտեք, ժողովրդավարությունը ինչ է, մեծամասնությունը քվեարկել է, դրանով անցանք առանց քննարկումների։ Իսկ այն, ինչպես է այն ընտրությունների որակը անցնում, ինձ թվում է արդեն բոլոր քաղաքական ուժերը իրենց գնահատականները տվել են, դատապարտում եմ այն բոլոր բռնությունները, որոնք տեղի են ունեցել և Զարուհու և իր աղջկա հանդեպ, այդ միասին լրագրողների հանդեպ, որտեվ և ազատության լրագրողի հանդեպ էին բռնություններ գործադրել և այլ մամուլի ներկայացուցիչների հանդեպ, այս բոլորը դատապարտելի է, բայց դատապարտելը մեկ բառ է, ինձ թվում է, որ ինչպես հանրություն մենք պետք է նաև երկրորդ խնդիրը սովորենք, ոչ միայն փաստագրենք, այդ ռեդ միասին հետևողական կարողանանք հասնել նա, որ իսկապես դատական միջոցով բոլոր մեղավորները ստանան իրենց արժանավոր պատիժները։ Մի հետաքրքիր երևույթ կա, երբ որ մի ինչ-որ բան է տեղի ունենում, հետո բոլորը բացատրում են, որ ամեն ինչ տեղի է ունեցել ուրիշի պատճառով, հա, եթե նայում ենք, ասում են, այլ կուսակցություններ չէին մասնակցում, դրա պատճառով չեն եկել։ Ավելի լավ, ուրեմն 3 կուսակցություն ունեին հնարավորություն ավելի լայն դաշտի մարդկանց ներգրավելու և հետաքրքիր լինելու իրենց համար։ Ցանկացած քաղաքական կուսակցություն
այստեղ ցանկացած բառն է ամենակարևորը, պետք է օգտվել դրանից։ Պաստորեն, նույնիսկ այդպես ասած իշխող կուսակցությունը, հանրապետականը չկարացավ օգտվի նրանից, որ մնացած այլ քաղաքական ուժերը չեն մասնակցում։ Սա իրականում պարտություն է հենց նաև հանրապետականի համար։ Դա պարտություն է, եթե ելքի պարագայում պետք է ասենք ավելացում է տեղի ունեցել, հանրապետականների համար չէ, որ նվազում է եղել, մեծ են ավելի վերցել, չգիտեմ, համեմատական իմաստով վերջնական թղթերը, որ հաշվում ես այդ իրենց համար ձեն տվածներին, ավելի շատ է քան մնացած երկուսինը, բայց ավելի քիչ է քան նախկինում, ինչը նշանակում է, որ իրենք հանրությունը գնահատել է, որ մենք չենք ցանկանում ձեր այդ ծրագրին, ձեր այդ նույն ձևի ոչին շարունակել։ Այն մեր խնդիրը գալիս է շրջանակ իմ պատկերացում եմ նայած, որ քաղաքական կուսակցությունները չեն սիրում դասեր քաղել, որ մի դաշտում էլ լինի, որովհետև ինձ թվում է Գերգիտ Ծիրանին առաջ անգամ էր փորձում ինչ-որ ձայներ է տարել, որը շատ ուրախալի է, աստված տա թող ապագայում այդ կուսակցությունը ձևավորի իր բոլոր արժեքային խնդիրներով և տանի առաջ, ովքեր որ կքվեարկեն, կքվեարկեն։ Ելքը իմ համար շատ յուրահատուկ ձևով ամրապնդվեց, ձևավորվեց և ինձ շատ է դուր գալիս այն մոտեցումը, որտեղ իրենք ասում են, մենք այդ ձայները պահել ենք, մենք համարում ենք, որ այսքան մարդիկ այլ ընտրանք են ընտրել են առանց կաշարկի, առանց որևէ ֆինանսական գումարների, ինչը նշանակում է, որ գալիս է երկրորդ փուլը, բայց ընտրել են ձեր ծրագիրը, ընտրել են ձեր արժեհամակարգը, թե ուղղակի չէին ցանկանում ընտրել իշխողին։ Այստեղ այս դասը իրենք պետք է ապագայում անեն։ Եթե ձևավորվեց այն արժեհամակարգը, եւ դե իսկապես կարողացան իրենց ուրույն զանգվածը ձևավորեն, ապա մենք ապագայում կունենանք շատ ավելի հետաքրքիր քաղաքական պայքար։ Իսկ ընդհանուր մեկ նախադասությամբ այսօրվա իրավիճակը նա է, որ մեր ընտրությունները վերացել են քաղաքական լինելուց։ Ինչպես անձերի ենք ընտրում, այդպես էլ անձերի իմաստով շարունակվելու մեր ընտրության գխնդիրը, դրա համար էլ մարդիկ, երբ որ չեն գտնում իրենց անձին, ապա չեն էլ փորձում ընկալեն, թե հաջորդ 5 տարիներին այս ավականին ինչ ուղղություն է տալու, ինչ ծրագրեր են անելու, ինչպես եմ ես պահանջատեր լինելու ընտրելուց հետո։ Այստեղ կա մեծ խնդիր, որ իսկապես մենք մեր ընտրական օրենսգրքերով, կլինի տեղական ինքնակառավարման համար, կլինի տարբեր պետական ինստիտուտների համար, մենք սպանել ենք քաղաքական դիսկուրսը, և այստեղ է դառնում, որ ապագա 5 տարիների նստից պետք է միտված լինի և ազգային ժողովի համար, և քաղաքացիական հասարակության համար, և քաղաքական կուսակցությունների համար, և ցանկացած քաղաքացու համար պայքարը, որ իր տեսլականի համար պետք է գնա, ինչը նշանակում է քաղաքական ընտրությունների համուհոտը պետք է վերածվի։ Նույնիսկ եթե համեմատենք ազգային ժողովի հետ, միգուցե քաղաքային ավելի ակտիվ էր, բայց եթե նայում ենք քաղաքական տեսակետից, ապա մենք խոսում ենք շատ տեխնիկական խնդիրների մասին։ Երբ որ ինձ ասում են վերալակները պետք է վերանորոգել, ես չեմ հասկանում տեխնիկապես վերանորոգումը իր միայն։ Ես հասկանում եմ, որ կա համակարգ, որը ապահովում է որևէ տեխնիկական սարքի բազմանաբնակարան շենքում անվտանգությունը։ Իսկ անվտանգությունը և քաղաքացիական պաշտպանության հարցերը իմ համար արդեն քաղաքականություն է։ Եթե մենք հանրապետականը ասում ենք, քաղաքական չեն ընտրությունները, հա՞։ Դե հիմա հասկանում եք, ինչա նշանակում Երևանի քաղաքի համար քաղաքական չեն։ Բա ի՞նչն են։ Մենեջերի կոնկուրս ենք անում։ Այն ժամանակ եկեք 10 օրով ընտրվենք, նայեք տեսնակ թե ով կարա բան անի, կամ չգիտեմ, օրինակ կոմունալ տնտեսություն, ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ Ադրբեջանի ներկայացուցիչ եկել ասել էր, ես շատ ֆինանսական միջոցներ բերեմ։ Միգուցե այն վաղ ասենք, ով Երևան քաղաքում ներդրումներ շատ կբերի։ Փոխենք թեման։ Չէ՞ որ մենք ընտրում ենք ավականին, որը նաև ժողովրդական լեզվով ասում են Երևանի պարլամենտն է, եթե պարլամենտա ինքը քաղաքական է։ Դա ամենահեշտ մանիպուլյացիան է հանրության հանձին, որ բացատրեն, որ երբ որ մենք ընտրում ենք քաղաքապետ Երևանում և ավականը ենք ընտրում, դա քաղաքական չի, դա հենց ամենաքաղաքական ընտրություններից մեկն է։ Քաղաքականությունը որտե՞ղ է սկսվում։ Տեղերից, չէ՞, հենց հայտնի ասացված կա, ուրեմն պետքի մեզ այլևս այդ մեսիջով երևույթ անել, բայց դա նաև պետք է որ ընտրողը պահանջատեր լինի,
Mere întrugă pe că paanjatele din Iorasi, et că am atangut să-mi continere ca să cam pașmam să-mi arțăriete duc în arches, invere la acnelea doar în alu am atang. Dustipat să-ți line lui Pohanel, văd mecanismele sunt. E fără duc transport, ești hosum. Mă cred că hosum, voi mi-ai asfalti, hantineri, masin, cam. Și ori alte, te inși pe seng, mă optimal, te hasne lui, inși ca ne maceli line lui, inși arțene, mă cred E vorba de cosume, ce gide, mâneața, scana cea patma, gotinere. Dar mi-a în fizica pe site-ul de țară, tu ca ne lăci. Iri pahpa nu mi-a bățin și hamar. Im va paga serendi hamar, vor aroc și serund mețana. Vor aroc aroc și serund în macuro și în celov, care o ana dreit miasin, etu haia asta nu șenea sni țahcasni, e dreit miasin, aister mâna, vor te va să-l ia, Yerevanits aveli sirun tehcica, Yerevanits aveli lav tehcica, Հայաստանը ընդհանրապես ամենագեղեցիկ տեղն է, ես մնալու եմ աշխարհում այստեղ։ Քաղաքական ընդդրություն կատարի Հայաստանում մնալու, հա, վերածենք ամեն ինչը։ Մեր խոսքի հետևը քաղաքական կուսակցություններն են, չէ՞, պայքարում։ Մա քաղաքական կուսակցությունը պայքարում է ինչի՞ համար, ոչ թե քաղաքականություն իրականացնելու, այլ, չգիտեմ, ուղղակի աթոռ ստանալու։ Այն ինչ որ ասում ենք, եւ նույնն է գալու է միայն այն դեպքում, երբ որ ձևավորելու ենք պահանջատեր քաղաքացի Որը նաև ընտրություններից հետո հաջորդ օրվանից սկսելու է պահանջել այն քաղաքական ուժին, որ քվեթվե, որ հենց այս ուղությամբ աշխատի։ Այդ տեսակը միջին խավն է։ Եթե մենք կարողացանք ձևավորենք ամեն տարի ավելացումը միջին խավի, մարդկանց, որոնք կարող են իսկապես քաղաքական օրակարգին նպաստող իրենց կողմից ֆինանսավորող և ձևավորող քաղաքական կուսակցություններին օժանդակող իրավիճակ ձևավորեն, ապա պահանջելու են։ Ով որ վճարում է, նայել երաշտությունը պատվիրում է։ Հիմա հասկանալ է այն օրը, երբ որ կգա, որ ընտրական չէ, ինչ էր, շտաբերի։ Ոչ թե շտաբեր են գնալու մարդիկ, որ գումար ստանան, որ այդ օրը հետո ոնց պետք կլինի պարեն։ Այ իրանք են գնալու և վճարելու են այդ շտաբերի նստած քաղաքական գործիչներին ասելով դու այս օրակարգն ես իրականացնելու կյանքում։ Այդ օրը շատ բաները փոփոխվելու են։ Միջայց մենք կարող ենք գրել մի օրենք այս ձև, հետո հաջորդ օրը օրենք հիշոր փոփոխություն ունի։ Նորից գնա այնքում մի կողմից ուրախ եմ, որ ունենք առնվազն ոչ միայն հանրապետականին Երևանի ավականիում եւ ազգային ժողովում։ Շատ հարցեր միտեղից միտեղ կարելի է բերել փոխարինել օրենքների վրա աշխատել։ Բայց լավագույն օրինակը, որ իսկապես ընտրությունները լավագույն միջոցն են իշխանապողության, ինձ թվում է նոր կյանք գյուղի օրինակն է, որտեղ իսկապես կհնարավոր է անել։ Միգուցե փոքր-փոքր քայլելով, փոքր տեղերում, բայց ընդդիմությունը պետք է հասկանա, որ ոչ թե պետք է գնալ ամենաբարձր պաշտոնը ձեռք բերել, ինչ որ մի ձևի հետո նոր մնացած փոփոխությունները բերել, այլ կարելի է ներքևից էլ աշխատելով քայլ առ քայլ, տարի առ տարի նոր ու նոր փոփոխություններով ձևավորել այդ վիճակը, որտեղ իսկապես մենք կգիտակցենք ընտրության արժեքը։ Ցավոք սրտի մենք չենք գնահատել, չենք գիտակցում դրա արժեքը, դրա համար փորձում ենք այլ միջոցներ ընտրենք։ Չենք կարողանում ուրիշների սխալներից դասեր քաղենք, երբ որ հասկանանք, որ աշխարհում մեկ անգամ չեն ասա, զենքով եկած զենքով գնում է, իսկ ժողովրդարությունը միգուցե լավագույն տարբերակը չի, բայց դրանից լավը դեռ չենք ունենում։ Մա մի կողմից պետք է գիտակցենք ինքներս մեր համար, լավ մենք այդ ընտրություններ եւ ժողովրդավարությունը, որ խոսում ենք, իսկապես արժեք է մեր համար։ Եթե արժեք է, ուրեմն սալ մտներով զբան չանցկացնենք, այլ սկսենք աշխատել դեպի այդ ուղղությունը եւ ձևավորումը։ Այո, հավատում եմ ընտրություններով իշխանապողության, այո, հավատում եմ, որ դա լինելու է մեր կյանքի օրոք, շատերը մեկ-մեկ նայում ասում են, հա, 200 տարի, չէ, 200 տարի հետո չի լինելու։ Լինելու է ավելի շուտ եւ ամեն հաջորդ սերունդը տեմպը փոփոխության արագացնելու է եւ մենք 22 թվականին այլ որակ ենք ունենալու, 27 թվականին լիակատար այլ որակ ենք ունենալու եւ Հայաստանը գնալու է առաջ, այլ ոչ թե հետընթացնելու։ Միակ խնդիրը, որը իմ պատկերացմամբ ես տեսնում եմ, դա այն, որ մենք սիրենք մեր երկիրը եւ գլխավոր մոտոներից մեկն էլ լինի, որ չեմ արտագաղթելու, մնալու եմ, շենացնելու իմ երկիրը, այլ ոչ թե գնամ այլ երկրներ շենացնեմ։